Հարգարժան խորհրդարան, ինչպես արդեն նշվեց, նախագծին կառավարությունը դեմ է արտահայտվել, ընդ որում դեմ արտահայտվելու հիմնական հիմնավորումները բերված են ուրեմն համապատասխան տեղեկանքում կառավարության կարծիքում, ցավոք սրտի այս ընթացքում քննարկումների ընթացքում կոնսենսուս որոշակի չձևավորվեց եւ կառավարությունը շարունակում է մնալ իր կարծիքին, որ խնդրու առարկա փոփոխության փոփոխությունը անհրաժեշտ չէ, խնդրու առարկա փոփոխություն եւ առաջարկում է ձեռնպահ մնալ խնդրու առարկա փոփոխությունից։ Կներեք հարց։ Մենք առաջարկում ենք նախագիծը հանել շրջանառությունից եւ եթե մենք խնդիր ունենք աջակցություն տրամադրելու ուրեմն ուսումնական հաստատությունում սովորողներին, ապա դա այլ հարց է եւ կենսաթոշակային օրենսդրությունը եւ կենսաթոշակային համակարգը կառավարության գնահատմամբ այն համակարգը կամ այն մեխանիզմը չէ, որով պիտի աջակցություն ցուցաբերենք սոցիալապես խոցելի խմբերին կամ եթե համարում ենք տվյալ խմբին, այսպես ասենք, խոցելի։ Սա է հիմնական այն հիմնավորումը, որը որ ներկայացվում է եւ նաեւ հաշվի առնելով այն հանգամանքը, որ ուրեմն երբևիցե որևէ ժամանակահատվածում խնդրու առարկա տարիքը փոխկապակցված չի եղել, այսպես ասեմ, կրթական համակարգին, եւ երբևիցե դրույթը գալիս է խորհրդային ժամանակահատվածից, էլ ասեմ, խորհրդային, այսպես ասած, հա, բանի իրավակարգավորումների արդյունք է, եւ նույնիսկ խորհրդային շրջանում դրույթը նպատակ չի ունեցել անձին ամբողջ կյանքում ապահովել, կրթության ունեցող անձին այդ կենսաթոշակի այդ տեսակով ապահովել եւ մի քիչ 26 տարեկան կամ 25 տարեկան երեխա թոշակառու ինքը մի քիչ, այսպես ասենք, չի հնչում իմ կարծիքով սա որպես անձնական դիրքորոշում։ Լավ, պարոն Սարյան, կարող եք զբաղեցնել ձեր տեղը, անկեղծ ասած, անձամբ ինձ համոզեցիք։